Բարձր սարգելի գործընկերներ, այսօր մեր հավաքի նպատակը ներդրումների աջակցման կենտրոնի կանադրությունը քննարկելն է։ Ես հետևյալն եմ ուզում ասել, մենք անթատ տարբեր խնդիրներ ենք ունենում կապված Հայաստանի Հանրապետությունում ներդրողների կողմից բարձրացվող հարցերի հետ, երբ որ մարդիկ ներդրումային ծրագրեր իրականացնելիս հանդիպում են ամենատարբեր բարդությունների։ Մենք մի քանի անգամ ամենատարբեր ֆորմատներն ենք փորձարկել, թե ոնց իմի բերենք, քննարկենք եւ լուծումներ տանք այդ պրոբլեմներին, որպեսզի ներդրումային գործընթացը առավել սահուն ընթանա Հայաստանում ներդրողների համար, եւ այդ գործընթացի արդյունքում ի վերջո հանգելենք եզրակացության, որ փորձարկենք հետեւյալ լուծումը, որ վարչապետը, փոխվարչապետերը և ճյուղային նախարարներ ներգրավեն ներդրումների աջակցման կենտրոնի հոգաբարձությունների խորհրդում, և այդ բոլոր ներդրումային այն ծրագրերը, որոնք ուղեկցման անհրաժեշտություն ունեն, հոգաբարձությունների խորհրդում քննարկվեն, ի վերջո ըստ անհրաժեշտության հրավիրվեն նաև գործառույթ ունեցող գերատեսչությունների ներկայացուցիչները, և դարձնենք սա ներդրումային ծրագրերի քննարկման հարթակ։ Եվ այսօր մեր նպատակն է, որպեսզի մենք այս տրամաբանությամբ նորից նայենք կանոնադրությունը ներդրումների աջակցման կենտրոնի և գնանք առաջ։